Այն ամբողջ բեռը, որ ուսուցչի ուսերին է դրված, դժվար թե գտնվի մեկ ուսուցիչ, որ նախ մտածի ինքը երջանիկ է, թե ոչ։ Ինչու՞։ Երբ գալիս է սեպտեմբերը, նա արդեն մտածում է, այս փաստաթուղթը պետք է լրացնի, այն փաստաթուղթը պետք է լրացնի, դաստիարակության գծով փաստաթղթերը պիտի լրացնի, այսինքն այդ բոլոր փաստաթղթերը, որոնք իրենցից պահանջում են, ինքը մտածում է ինչպես ժամանակին դրանք ուղղակի հանձնի տնօրինությանը։ Խնդիրն այն է, որ երբ որ ինքը դա հանձնում է, դա ոչ թե ինքը տրամադրված, նպատակային մտածում, ինքը շատ կարևոր գործ է անում, դա ուղղակի ինքը անում է, որտեղ իրանից դա պահանջում են, պարզապես պահանջ է կատարում։ Եվ երբևիցե ուսուցիչը իրեն չի հարցնում, իսկ դա ի՞նչ է տալիս իմ և աշակերտի համատեղ համագործակցության համար։ Գիտեք, երբ որ այդ հարցը ուսուցիչը իրեն տա, ինքը մեկ պարզ պատասխան է ստանալու, ոչինչ չի տալիս։